Այսօր մենք գտնվում ենք ընկեր Եղզարյան բնակարանում։ 2004 թվականն է, ապրիլի 25-ը, ժամը 3-ը, օրվա ժամը 3-ը։ Խնդրում ենք ընկեր Եղզարյան, ձեզ այսպես հարգիր ձևով ներկայացնենք, արդեն ասեցի։ Ով եք, որտեղից եք, ծագումնապանությունը որտեղից է, այդ արդեն պատասխանեք մինչև ինչ չափի ուսում ունեք, ինչ թեկումով, հետո նորեն պետք լինելի կարծեմ։ Ծնվել եմ 1947 թվականին, մարտի 23-ին, աշխարհում ամենաշատ սիրածս օրն է։ Միջալոց մեր ընտանիքում ես, հանգուցյալ քույրս և մյուս քույրս, երեքս ծնվել ենք տարբեր տարիների նույն մարտի 23-ին։ Մեր 7 երեխաներից 3-ը մարտի 23, 1-ը մարտի 13. 7-ից 4-ը մարտի մեջ են, 13 և 23. Պապերս գաղթել են 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրից հետո, Գրիբայեդովի նախաձեռնած այդ գաղթի ժամանակ, Սալմաստի գավառի Պայաջուկ գյուղից, դա մեծ Ռաֆու ծննդավայրն է, նրա գյուղն է, կիսա խաչագողական, այսպես ասեմ, արյուն կա մեջս, ես պապ տակ չեմ տեսել, դրանք երևի շուտ են մահացել, հայրս էլ է որ մեծացել, մայրս էլ, ամուսնացել են 1928 թվականին և 29 թվին ծնվել են մեծ քույրս, հիմա 75 տարեկան է։ Ինքս 65 թվականին ավարտել եմ մեր գյուղի միջնակարգ դպրոցը, մեդալի թեկնածու էի, բայց մեդալ չստացա, որ Ուայր է ձեր գյուղը։ Ներքին Խաթունը։ Մեր շրջանին հիմա Գայ է կոչվում։ Հա, որովհետև այդ տարին, որ ես 11-րդ դասարան պիտի ավարտեի, այսօր ապրիլի 25-ն է, ուրեմն 39 տարի առաջ այսօր ես դեռ բռնված էի, ինձ ձերբակալել էին պետամուտանության մարմինները ապրիլի 21-ի երեկոյան Մեծամոր գյուղում։ Ես հատուկ այն ժամանակ խումբ էի կազմակերպել, որ պետք է գնար և կողքի Սարմանլար գյուղը հրդեհեր, թուրքական գյուղ էր ադրբեջանական, ու խումբ ունեի, բավականին ես էլ ակտիվ էի, ձերբակալեցին, բայց ապրիլի 25-ի երեկոյան մեծ մեր ազգի սուրբը, մեր ազգի ծնող մեծ փիլիսոփա և մեծ մարդ Վազգեն առաջին կաթողիկոսի միջնորդությամբ ապրիլի 25-ին ինձ ազատել են երեկոյան տուն է մեկ է, այսօր 39 տարի առաջ։ Հետո նույն տարին դպրոց ավարտելուց հետո նույն տարին ընդունվել եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետ, 4 ամիս հետո բացվել է այդ ֆակուլտետում հնագիտության ազգագրության բաժին։ Մեր կուրսը 21 հոգի այդ կուրսից դիմում ենք տվել, տեղափոխվել ենք հնագիտության և ազգագրության բաժին։ Ավարտել եմ համալսարանը 70 թվականին պատմաբան հնագետ ազգագրագետի որակավորումով, դիպլոմով, ամուսնացել եմ 68 թվականին իմ սիրած աղջկա հետ, 2 տարի սիրահարվել ենք, հետո ամուսնացել ենք հեռուսանող տարիներին, ունենք 3 երեխա, նա երեխաներ, դա սիրակված երեխաներ, 3-ն են բարձրագույն կրթություն ստացած, 2 աղջիկս ամուսնացած են, թոռներ ունեմ, լավ թոռնիկներ ունեմ, տղաս վերջերս 10 առաջ եղավ, 27 տարեկան, կյանքը որ դժվար է, ճակատագիրն էլ անընդհատ հարված հարվածի հետևից է տալիս, վերջ չի ամուսնացել, երևի այս տարի եթե աստված կա մենա, տղային էլ կամուսնացնեմ, գոնե իմ տանը թորնիկ տեսնեմ, նոր հաջողություն ասեմ։ Ձեր տղա ծառայել է։ Այո, բանակում ծառայել է Հորադիզով, եղել է դասակի հրամանատար, քանի որ բարձրագույն կրթություն ուներ, շարքային չէր, դասակի հրամանատար էր, ընդդեմից վերադարձավ, 99 թվականի դեկտեմբերին զորացրվել, եկել է, աշխատում էր քաղաքապետարանում, բաժնի վարիչ էր, հետո ազատեցին աշխատանքից, տարբեր, չմանրանամ դրա մեջ, չմանրանամ, հա, դեսակ։ Իսկ դուք աշխատում եք։ Չէ, պետական վարսատրովի պաշտոնում ես նույնպես տղայիս հետ ազատվել եմ աշխատանքից 2002 թվականի դեկտեմբերի 4-ից, ինչև էլ աշխատում էի
զբաղվածության կենտրոնի տնօրեն, պետական հիմնարկի ղեկավար։ Հիմա ղեկավարում եմ, հիմա չեմ, ավելի ճիշտ ինքս վերաբացել եմ Էջմիածնի կուսակոմիտեի, կուսակցիան Էջմիածնի շրջանային կոմիտեն 92 թվականից 93 թվականից գրանցվել է մեր շրջկոմը արդարադատության նախարարությունում։ Ինքս մինչև հիմա մեր կոմունիստների կամքով շրջկոմի առաջին քարտուղարն եմ, ընտրվեցի նաև անցած տարվա կոնֆերանսիան, չնայած արդեն ինձ թվում էր սերնդափոխություն պետք է լինի, օրինակ իմ տեղակալը 10 տարի ինձանից փոքր, ավելի եռանդուն, ավելի գործունեություն, մեր ջրառատ գյուղից է, նախկինում էլի բավականին թրծված, ինչպես ասում են, զակալկած ստացած պաշտոններ է վարել, ես կուզեի, որ նա ղեկավար էր, բայց դե մեր մոտ ընտրություն է, կոմունիստների կամքով նորից ես վերընտրվեցի, ինքս հիմա այս 4 տարի է Հայաստանի Կոմկուսի կենտրոնի բյուրոյի անդամեմ, Կենտրոնական կոմիտեի բյուրոյի անդամ, դա ամենաբարձր պաշտոնն է մեր կուսակցության մեջ, կենտրոնի բյուրոն զուտ ընտրված լավագույններն են, որոնք վստահություն են մեր շնչում։ Մի բան ասեմ, գիտեք, ես արդեն որոշ էլ այս տարիքում, 56-57 տարեկան, գնում ենք դեպի մեր մայրամուտը, ավելի ճիշտ մենք բարձրացել ենք այս տարիքների հաշվում, չէ, ներողություն, մենք բարձրացել ենք այս Սարի Գագաթը, որտեղից արդեն վայրեջք է գնում, պետք է այդ Սարի Գագաթից հետ նայել իր անցած ճանապարհին, այդ խոսքը գաղափարի մասին է, միայն գաղափարը չէ, եւ մարդու ապրած կյանքը, եւ գաղափարը, եթե այդ Սարի Գագաթից հետ ես նայում, եթե ճանապարհը ոլոր-մոլոր է, բոլոր մոլոր ճանապարհը սողունին է հատուկ, պետք է հիշեցնի անցած ճանապարհը ուղիղ գից, դա մարդուն բնութագրում է, էլի, ես որ նայում եմ իմ անցած ճանապարհը, թե կուսակցական պատկանելության առումով, թե ազգային մտածողության առումով, թե ընդհանրապես հայրենիքին օգտակարության առումով, ես բոլոր մոլոր բաներ չունեմ, ես ուղիղ եմ անցել իմ ճանապարհը, եւ ես կուզեմ, որ եթե պետք է հանկարծ մի օր իմ անձնելիք ճանապարհի չերվեմ, ես կուզեմ, որ այսօր արդեն դադարի իմ կյանքը։ Սասոս Վեչանյան, լավ, ներեր Զարան, մի ավելի կարևոր է պետք ասում, դուք անընդհատ եղել եք Էջմիածնում, Էջմիածնի ծնունդ եք եւ Էջմիածնների ամեն մանրամասների տեղակ եք, Էջմիածին կարող եք ասեք քանի գյուղ քաղաք ունի Էջմիածն շրջանում։ Նախանընդհատ չեմ եղել Էջմիածնում, ես 4 տարի Կիրովականում եմ ապրել, եվ այդ տարիներին բավականին ընդեղ էլ լավ մարկային ընդունելություն եմ գտել, ընդեղ եմ ընդունվել կուսակցության շարքերը 75 թվականին, հետո 77 թվականին, որ քույրս ամուսնացել էր տան փոքրը, հայրս մայրս մենակ էին, ես զուտ ծնողասիրությունից ելնելով իմ ապագան տողել եմ Կիրովականում, տեղափոխվել եմ Էջմիածին։ Էջմիածինը, բնական է, Էջմիածին քաղաքը խորհրդային իշխանության վերջին տարիներին ազգաբնակչության մոտենում էր 60 հազարին։ Քաղաք։ Այո, դա մեր հանրապետության 4-րդ քաղաքն էր իր մեծությամբ, Երևան, Լեննական, Կիրովական, Էջմիածին, 5-րդը Հրազդանն էր, 6-րդը Ղափանն էր, այդպես, ուներ 40 գյուղ, շրջանը, շեն բարետես գյուղ էր, հիմա պատկերը փոխվել է, բայց դա պարզ է, հիմնականում մի քիչ 50% գյուղի բնակչության պակաս կա, 50% տներ են փակվել, հող է ամայացել, կարող եք ասեք, Էջմիածին քաղաքում քանի բանկ ու եկեղեցի կա, եւ մեկ-մեկ անուններ, ուրեմն Էջմիածին քաղաքում մայր տաճարը որպես համայն հայության սրբության կենտրոն, մի եկեղեցի, մայրամ աստվածածին եկեղեցին, որ մեր բարբարով տեղերում ասում են գյուղի ժամ, և 3 վանքեր, ուրեմն Սուրբ Լուսիմեի վանքը, Սուրբ Կայանեի վանքը և Սուրբ Շողակատի վանքը, 3 վանքեր, միշտ գործել են այդ վանքերը, և եկեղեցին, և մայր տաճարը
բոլոր տարիներին, ինչքան որ իմ ապրած կյանքը թույլ է տալիս հիշել, դրանք միշտ հիմա մի քիչ ակասել է եկեղեցի հաճախողների քիվը, ես ձեզ ասեմ, մերեք ապրիլի 24-ն էր, ես իմ կոմունիստ ընկերներով, համախոհներով միջանոց ամեն տարի մենք այդ օրը պարտականություն ունենք այցելում ենք Սմբատ Զորավարի գերեզմանին, Անդրանիկի տեղակալ հռչակավոր Մախլուտո, Մախլուտոն, որ թաղված է Խենթի կողքին, Գայանե վանքի ուրեմն լիցային պատի տակ։ Մտանք, գնացինք, խունկ ծխեցինք, մաքրեցինք գերեզմանի չորս կողմը, եւ այլ եւ այլ, ու մտանք հիշատակի մոմերը վաղելու մեր զոհերի համար։ Բացի եկեղեցականներից Գայանե վանքում ոչ մի աշխարհիկ մարդ չկա, հասկանում եք, ժամից ավել մենք մնացել ենք, ցավ եմ ապրում ես, ժողովուրդը եկեղեցուց սկսեց օտարվել, ես ձեզ ասեմ, խորհրդային իշխանության տարիներին ժողովուրդը եկեղեցում շնչահեղ ձեր լինում այնքան շատ մարդ կար, ձեզ մի թիվ ասեմ, ես դա ասում եմ ժամանակին մեր պետանվտանգության թվերը, ուրեմն 1985 թվականին, 1985 թվականին ապրիլի 24-ին Էջմիածնում մայր տաճարում միայն վաճառվել էր 130 000 մոմ, մայր տաճարում 130 000 մոմ, ասենք ժողովուրդը ինքան շատ, հիմա 10 տարի հետո 1995 թվականին նույն ապրիլի 24-ին մայր տաճարում վաճառվել էր 11 000 մոմ, պատկերացնում եք 130 000 եւ 11 000 մայրիկ, այստեղ մոմի գնի խնդիր չկա, հասկանալի է, հասկանալի, ժողովուրդն է սկսել հետ կանգնել, իսկ չէ կրասի պատճառը այդ աղանդները չէ, միայն աղանդները չեն, աղանդները իհարկե մեր եւ ազգի թշնամին են, եւ կրոնի թշնամին են, եւ մեր գոյության թշնամին են, բայց միայն աղանդները չի, ուրեմն եկեղեցին հոգևորականը խորթային իշխանության տարիներին խորուրդ ուներ իր մեջ, այդ խորուրդը ծկում էր, հետո Վազգեն առաջինի նման ասենք ես նորից հիշատակել այդ երջանկահիշատակ այդ մեծ հային, մեծ մարդուն, մեծ փիլիսոփային, մեծ հայրենասերին, հենց նրա գոյությունը միայն նրան հեռվից տեսնելու համար ուխտավորներ էին գալիս հարյուրավոր կիլոմետրերով, երեխաները ոտքը ծնողների ուսերին էին բարձրանում, որ վեհապար հայրապետին տեսնեն, նրա օրհնությունը ստանան, տնտեսական պայմանները ինգեր եղ ձայան թույլ կտակ այդ առանքում ես մի հատ հարցնեմ, դե ես Իրանը հայ եմ, դրսից եկած մարդ եմ, հա Ֆերիայի հայերից, հա Ֆերիայի հայերից եմ, դրսից եկած մարդ եմ, բայց միշտ լսել եմ, ասվել է, որ խորհրդային պետության ժամանակ, խորհրդային միությունում եկեղեցիները փակված են եղել, հավատքը հարվածի տակ է գտնվել, իսկ ձեր ասածը սոր, ձեր բացատրածը ճիշտ հակառակն է, ասեմ, ինքս եղել եմ խորհրդային իշխանության տարիներին կուսակցական բարձր աշխատանքի, ուրեմն կար կուսակցական մոտեցում, որտեղ հավատ կար, կար նաև հավատի դեմ պայքար, աթեիզմ էր կոչվում, գիտական աթեիզմ, որը մարդուն բացատրում էր նաև հակառակը, բայց ես օրինակ 3 տարեկանից մայրս ինձ ձեռքը բռնել է, մենք գնացել ենք մեր գյուղի ժամը, միջալյոց այդ գյուղի ժամը մեր Սուրբ Նշան եկեղեցին, Սուրբ Խաչ եկեղեցին Խաթունարդում վերանորոգվել է կոմունիստների ժամանակ, բացվել է կոմունիստների ժամանակ, ինքս այն ժամանակ անձամբ եմ գնացել այսօրվա վեհապարի մոտ, որը Արարատյան թեմի առաջնորդն էր, խնդրել եմ, որ գա, մասնակցի բացմանը, դա դեռ ոչ Ղարաբաղյան շարժում կար, ոչ էլ մեր հզոր ու գեղեցիկ երկիրը կործանման վտանգի առաջ էր, դեռ մարդիկ նորմալ ապրում էին, գիտեք ինչ, դա մարդուց է, իհարկե ես չեմ ողջունում սխալ քայլերը, եղել են, բայց ես քիչ առաջ էլ ասեցի, ես միազնի բոլոր վանքերը գործել են, մայր տաճարը գործել է, ժողովրդի հոսքը եղել է,
Չի ներեցում, ես ասեմ, դա մարդուց էր։ Օրինակ իմ ես 3 երեխա եմ ունեցել, մեծ երեխաս ծնվել է 69 թվականին։ 1969 թվականին Երևանում Վարշավա էինք ապրում, մենք էլ ուսանող էինք։ Երեխաս մկրտվել է 40-ի մեջ։ Հայ, հասկանում։ Ուրեմն Վիկտոր Բալայանը, ես հիշում եմ, Վիկտոր Բալայան, Արուս Սևակ, երրորդին չեմ ճանաչում, նրանք Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում տեսան, որ երիտասարդ զույգերը բերել են իրենց երեխային կնքելու։ Ուրախացան, լավ զգացին, հարցրեցին, որտեղից եք եւ այլ եւ այլ։ Հաջորդ երեխան ծնվել է 71 թվականին, նորից մկրտվել է Բարուրում։ Տղաս ծնվել է 77 թվականին, նորից մկրտվել է Բարուրի մեջ։ Այսինքն դա մարդուց էր կախված։ Եթե օրթոդոքս կոմունիստ, օրթոդոքս դաշնակ, օրթոդոքս չգիտեմ ինչ, դա մարդն է, դա գաղափար չի։ Ես որովհետև կոմունիստ ասելով ես էսպես էի հասկանում, եւ հիմա էլ եմ էսպես հասկանում, ազգային մտածողության ոշտված, սոցիալական արդարության համար պայքարող մարդիկ, սա ինձ համար կոմունիստն է, եթե մարդը ունի ազգային մտածողություն եւ սոցիալական արդարության համար է պայքարում։ Լավ, ինգերզան, դու եթե թույլ կտաք, ես մի արծ ես չէի ուզենա ձգվել քաղաքականության մեջ, բայց դե բրեկլասիստի պարտավորը մարդը կարակ ասեք, սորվա ժողովրդ սորապետությունից գոյ է, թե կամ ըստ ձեզ ուրիշ ձևով բացատրեք, ոնց որ կուզեք։ Ես քաղաքականության մեջ եմ, որպես կոմունիստական գաղափարներ կրողի։ Ես դրա համար հարցրեցի, ինչ ասեցիք։ Ինձ համար կապիտալիզմը, մարդկային հասարակությունը թշնամի հասարակարգ է, խորտ երևույթ։ Կապիտալիզմի ճակատին արյունով գրված է մարդը, մարդուն գայլ է։ Այսինքն, եթե կա ազատ մրցակցություն, եղբորը եղբոր դեմ հանելու պետք է ուտի, այլապես իրեն պիտի շահագործի։ Եթե չակնեմն կապիտալիզմը, որ հիմա մերոնք այդպես ոգևորված ուզում են, 5-10% բնակչության 80% դատապարտված է աղքատության, նրանց զգալի մասը նաև սովահարության, դա պետք է առան։ Ես կոմունիստ չլնեի, վերջը մարդ եմ, տեսնում եմ, չէ՞, շրջապատը ինչ է կատարում, աղբար կրելի կճպորելով ազգ չես պահի, ֆաղլա բազարում կանգնած մարդկանցով ազգ չես կերակրի, չկա, ոչնչացված է բանվոր դասակարգը, ոչնչացված է կորտես։ Իսկ գյուղացիներ այդ վաղերի բաժանում իշտվեց գյուղացիներ։ Ոչնչացված է նաև մտավորականությունը, մտավորականությունը դարձել են, ուրեմն վաճառված, անդեմ զանգված իշխանությունների համար, մշտապես ծառայամից, տրկամից զանգված, որը պատիվ չի բերում ոչ միայն հայ մտավորական, այն այլ աշխարհի ցանկացած մտավորական պետք է իր եսը ունենա, բայց այստեղ օտարված է, արհամարված է եւ գնված է նրա արժանապատվությունը, գնված է Պողի սեփականաշնորհումը։ Գիտեք, գյուղացին իր էությամբ, իր բնույթով սեփականատիրական հակումները նրա մոտ ծնվում է, իծներ է գալիս գյուղացուն։ Նա ուզում է ասի, սա իմն է, սա իմն է, սա իմն է։ Ուրեմն, Ժան-Ժակ Ռուսոն սենց բանի, ասում է, առաջին հանցագործ այն մարդն էր, որը ոտքը դրել է հողին և ասել է, սա իմն է։ Սա իմն է, այդ հողը իմն է։ Նրան համարում է Ժան-Ժակ Ռուսոն առաջի հանցագործ մարդ։ Միխայել Շոլոխովը հերկած խոպան գրքում հակառակն ասեց, ասում է, հանցագործ այն մարդն է, որը ոտքը դրել է հողին և ասել է, սա իմը չէ։ Հիմա հողը տվեցին գյուղացուն, գյուղացին ասեց, սա իմն է, բայց փաստացի ստացվեց, որ այդ հողը գյուղացունը չէ, որովհետև մշակման մնացած մեխանիզմները խրվեցին գյուղացուց։ Ես ձեզ ասեմ, ես միայն իմ, ես մեր շրջանի իմ տվյալներով առնվազն 4000 հեկտար հող հիմա չի ցանվում, չի մշակվում, չի ջրվում, որովհետև գյուղացիները միջոց չունեն, հետո էլ հողը ինքը սիրում է, չէ, խառնել, պարարտացվել, չկա, սպառվել է հողը, սպառվել է հողը։ Հողի սեփականաշնորհումը
իրեն կարդարացներ են Պարագայում, եթե պետությունը պետական մոտեցում ցուցաբերեր գյուղացիական տնտեսություններին։ Բայց այն ՀՀՇ-ի տարիներին երևի դա ծրագիր էր, դրսի ծրագիր էր, դրսից մշակված ծրագիր էր, հողը տվեցին գյուղացուն և բավարարվեցին նրանով, որ սա դու սեփականաշնորհել ես կոնն է, ուրիշ պատասխանատվություն պետությունը չկրեց, դրա համար ստացվեց այս աղետալի վիճակը։ Ընկերեք Զարան, ուրիշ եթե կարևոր բան կավելացրեք, հա, եթե կցանգանաք, եթե չէ, շնորհակալություն արեք։ Ես ի՞նչ կարևոր բան։ Չէ, ասեմ, զրծում կարևոր բան, որ մարդկությունը իր, երբ առաջացել են դասակարգեր, մարդկությունը իր դասակարգային պայքարի առաջին օրերից երազել է սոցիալական հավասարություն և արդարություն։ Հիմա սա խլված է, չկա։ Նորից մարդկությունը գնալու է դրան, ուզենք դա հայ կոմունիստները, թե չուզենք դա հայ հակակոմունիստները, կամ աշխարհի կոմունիստները, անկախ մեր կամքից մարդկության զարգացումը բերելու է կապիտալիզմից հետո սոցիալիզմի, ուրիշ հասարակարգ առայժմ մարդկությանը հայտնի չէ։ Այնպես որ ես հույս ունեմ, ինձ շատ վախեցնում է, շատ մենակ մեր ազգի այդ արտագաղթի պահը, արտագաղթի պահը։ Երեք երևանի օրներ, ուրեմն, հերթատեսության արտահայտություններ ենք լսում կամ շրջապատում, մեկն ասում է գնանք կարգին նշենք, պատկերացնում ես, ասում է գնանք եղել մի օրը կարգին նշենք, ասենք լավ ուտեն խմեք, նրա նախորդ օրը, Սազդոն, նրա նախորդ օրը, ապրիլի 23-ին, իմ մեր Գրիգորյան Գևորգի հետ, իմ ընկերոջ հետ, ուրեմն, լսում ենք խոսակցություն, ասում է նախատոնական օրը, չէ՞ թանկ շուկայից մեր կարգին բարման առնենք, ուրեմն, եթե հաջորդ օրը աշխատանքային օր չի, թեկուզ եւ դա եղերնի օրը, մարդիկ ասում են նախատոնական օր, եւ այդ մտածողության մարդիկ հետո էլ որոշելու են, թե երկիր պիտի ռեկալարեն, երկիր կառավարեն, ցավ է սա։ Հիմա անդարմանելի ամենադժվարին ցավը մեզ համար արտագաղթն է և աղանները, որոնք հատուկ ծառայությունների միջոցով ներ են գործում Հայաստան։ Եվ վերջի հարցը, խնդրում եմ պատճառը, այդ արտագաղթի պատճառը, եթե կարելի է, գլխավոր պատճառը։ Ես ասեմ, որ դա ուրեմն և ներքին և դրսից է, դրսից է և ներսից է, ուրեմն դա նախ կազմակերպված էր դրսից, խրախուսել արտագաղթը հայ ժողովրդի թշնամիների ձեռքի գործներ դրսից։ Նույնիսկ մի 4 տարի առաջ մենք ինֆորմացիա ստացանք, որ Հոլանդիայում հայ հաղստականների ճամբարը ֆինանսավորվում է Թուրքիայի կողմից կամ ՆԱՏՕ-ի ինչ-որ որոշակի երկրի կողմից, այսինքն խրախուսվում է արտագաղթը դրսի ուժերի կողմից, եվրոպացիոն ծամար մշակներ դրսի ուժերի կողմից արտանալ են ամոցը, նաև մեր ժողովրդի անսպասելի այս սովահարությունը, այս սոցիալական անարդարությունը, այս անպատժելիությունը, այս կաշառակերությունը, որ սոցիալիզմից հետո տիրեց համատարած, նաև իշխանությունների թուլությունը, երկչոտությունը, սխալ պահվածքը ժողովրդի, շարքային ժողովրդի նկատմամբ, կարծեք ամեն ինչ անում են խրախուսելու արտագաղթը, ամեն ինչ անում են, հատուկ գրասենյակներ կա, որոնք արտագաղթի համար են ծառայում, և իշխանությունը ոչինչ չի անում, նաև աղանները։ Չեք ասի դրա առաջը ոնց կարելի առնել, եթե կարելի է… Պետք է ազգային գաղափարախոսությունը դնել ամեն ինչի հիմքում, ազգային և պետական գաղափարախոսությունը երբ կլինի մեր ժողովրդի և պետության կառավարման հիմքում, կարելի է կանգնեցնել։ Հետո մենք մեզ պիտի լավ ճանաչենք, թե արտասահմանի հույսով ապրենք, դա ամենամեծ աղետն է, որը կարող է մեզ դնել ոչնչացման վտանգի առաջ, եթե արտասահմանի վրա, ես ինքս նժդեհական չեմ, բայց նժդեհի խոսքերը, որ ապավինենք մեր ուժին, մեր վազքին, վերջին աշխով մեծ են անմերջ չարընցի խոսքերը, չէ, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը, քո միակ փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է, արտասահմանելը մեր հող, ուրեմն, չէ, ես բան չունեմ ասելու, բայց գիտեք, եկեք, այստեղ կարող ենք մեր հայացքներով տարբեր լինել։ Չէ, ես բան ասելու եմ, ասել, արտասահմանը այնքանով էր մերը, քանի դեռ չքաղաքականացված, չկուսակցականացված
արսկական մեծ մեծ մոտ 5 միլիոնի հասնող գաղութ ունեինք հայկական մեծ գաղութ ունեինք արաբական երկրներում Սիրիայում Լիբանանում իսկ երբ ծրագրված սկսեցին այդ խոշոր Հայաստանին մոտ գտնվող գաղութները հայաթափել դեպի Ավստրալիա Ամերիկա մենք թույլացանք ուրեմն այստեղ արդեն ուրիշ ձեռագիր էր աշխատում թե չէ հետո գիտեք ինչ էլի ասեմ արտասահման իհարկե արտասահմանը մերն է բայց դուք ուշադրություն դարձրեք Լոս Անջելոսի ստեղից գաղթած հայերի ուրեմն պահվածքին ցույց են անում իրական դե հիմա ցույց են անում ես չգիտեմ իրաց ներքին նախաձեռնությունն է թե հատուկ ցուցումով են անում բայց նրանք ինչ գիտեն զրկանքը ինչ ինչ գիտեն այստեղ ինչ է կատարվում որ այնտեղ մեզ համար ցույց են անում անող են գնացել են փող ունեն հնարավորություն ունեն մոտ 1 միլիոն մարդ է գնացել թող գան գան այստեղ ասեն մենք եկել ենք ձեր նեղորին հետո էլի որ լենանակ կգնանք կամ դադար տեղը լրացնեն չի կարելի է ցույց անելով ի՞նչ ա մեզ տանում են գյուլի բերան իրանք ցույց են անում ես դեմ եմ ընդեղի ցույց լավ ինգեր եղի զարան շնորհակալություն որ չմերժեցիք մեկ գոյանք շնորհակալ ենք ձեզանից Արծաճրույցը վարեց Դիլաչի Թևնասի Դիլանչյան։ Դուք բանն եք ավելացնում։ Չէ, ես չունեմ, ամենից ասեց։ Եթե ավելացնում եք, հա։ Եթե կապան։